Նրանք, ովքեր կարծում են, որ Թուրքիայի հետ պետք է հավերժ պատերազմ սկզբունքով առաջնորդվել, նրանք լավագույն դեպքում անմեղսունակ ռոմանտիկներ են, վատագույն դեպքում արկածախնդիր քյալլագյոզներ։ Բայց նրանք, ովքեր կարծում են, որ Թուրքիայի հետ հարաբերություն կարգավորելը նշանակում է նրա բոլոր նախապայմաններն ու պահանջները բավարարելը, ուրեմն դրանք կամ լավագույն դեպքում հիմարներ են, իսկ վատագույն դեպքում դավաճաններ։ Այսօրվա իշխանությունները թող իրենք որոշում կայացնեն, թե որ տիրույթում են, բայց իրական լուծումը, որ նաև Մայր Հայաստանն է պատկերացնում, դա այն է, որ հայ-թուրքական հարաբերությունները պետք է ձգտել մաքսիմում տարանջատել հայ-ադրբեջանական հարաբերություններից, հայ-թուրքական հարաբերություններում պետք է ներգրավել դաշնակիցների,